ՏՀՏ գործատուների միության կողմից 2019-ից անցկացվող Silicon Mountains ֆորումը ոլորտի հնարավորություններն ու մարտահրավերները վերհանելու համար արդեն երկրորդ անգամ մարզեր է գնում։ Նպատակը Հայաստանում տեխնոլոգիական ոլորտի համաչափ զարգացումն է։ Լոռին է այս անգամ դռները բացել ՏՏ ոլորտի տեղական և միջազգային փորձագետների առաջ։ Մեր խնդիրը միայն ներկայությունը չի մարզում։ Մեր խնդիրը տեխնոլոգիական ծանրության կենտրոնը որոշակիորեն տեղափոխելն է։ Ակբա բանկը Silicon Mountains 2025 Լոռի ֆորումի և էքսպոյի գործընկերներից է։ Բանկ, որը շարունակաբար ներդնում և կիրառում է նորագույն տեխնոլոգիաներ և ինովացիոն լուծումներ։ Արհեստական բանականություն և ավտոմատացում թեմայով կազմակերպված պանելային քննարկման ընթացքում է բանկի ներկայացուցիչը իրենց ընկերության փորձառությամբ կիսվում։ Այս ոլորտում Ակբա բանկը մեծ արդյունքներ ունի։ Ակբա բանկում մենք AI-ը օգտագործում ենք որոշ պրոցեսներ ավտոմատացնելու համար։ Օրինակ կարող եմ բերել ամենա-impactful պրոյեկտը մեր այդ վարկեր տալու պրոցեսի մեջ AI կոմպոնենտ ավելացնելն էր, որպես decision making component մի մաս։ Ակբա բանկը հայկական տեխնոլոգիական ոլորտում առաջիններից էր, որ արհեստական բանականության առանձին բաժին ստեղծեց։ Այս գործիքի լուծումները ներգրավել են բանկի գրեթե բոլոր ընթացակարգերում ու արագացրել գործընթացները, խնայելով մարդկային ռեսուրս և ժամանակ։ Իրականում որոշ պրոցեսներ ավելի արագացան, որոշ պրոցեսներ ավելի արդյունավետ դարձան ու այն գործը, ինչը որ պետք է մարդը աներ, ավելի շատ սխալմունք թույլ կտար մարդը, քան արհեստական բանականությունն այս պահին։ AI-ն ընդամենը գործիք է, ոչ ավելի, ոչ պակաս, ասում է բանկի ներկայացուցիչն ու կոչ անում ֆորումի մասնակիցներին չվախենալ նորարարություններից։ Բարձր տեխնոլոգիական լուծումներն անհրաժեշտ են բոլոր ոլորտների զարգացման համար։